Բարի գալուստ Սիվիլնա, տաղավարում հյուրընկալել եմ Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմո Մարկյանը։ Բարի ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Մարկյան, սահմանային լարվածությունը շարունակում է բավական բարձր մակարդակի մնալ, տարբեր հատվածներում մենք ունենք էսկալացիոն, այսպես ասած, դրսևորումներ եւ միտումներ, վերջինը դա կամ նախավերջին արդեն այսօր նաեւ ուրեմն Հակարի գետի այդ հատվածում է տեղի ունեցել, ոչ այդ երասքի հատվածում, որ ադրբեջանական ռմբակոծությունից վիրավորվել էին նաև Հնդկաստանի քաղաքացիներ։ Սա փաստացի տեղի ունենում Վաշինգտոնում բանակցությունների հետաձգումից հետո։ Մեկը մյուսով պայմանավորված է, թե ոչ, և արդյոք բանակցությունները Վաշինգտոնում բանակցային գործընթացը, որ սկսվել էր անցած մայիսի սկզբերին, դա ընդհանրապես ընդհատվել է, թե հույսկավոր կվերականգնվի։ Բանակցությունները, հարցի վերջից գամ, հա, բանակցությունները չին թատվել, հետաձգվել է Ադրբեջանի խնդրանքով, ադրբեջանական կողմի խնդրանքով, և այն շարունակվելու է վստահաբար։ Ես կարծում եմ շատ մոտ ժամանակներս մենք կունենանք տեղեկատվություն բանակցությունների նոր օրերի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է սահմանային լարումներին, ապա եթե ետ գնանք, ես չեմ հիշում մի դեպք, որ մեծ հանդիպումից առաջ, դա կլիներ Երակոմ հանդիպումը Բրյուսելում, թե Մոսկվայում, կամ բանակցություններից առաջ, կամ բանակցություններից անմիջապես հետո, չլինեին սահմանային լարումներ, այսինքն միշտ սա եղել է։ Հիմա կարող ենք ասել, որ դա Ադրբեջանի որոշակի ռազմավարությունն է, բանակցային գործընթացի ընթացքում ճնշում գործադրելու Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Սա եղել է, կա, և ես կարծում եմ, սա շարունակվելու է, սա վերջի դեպքը չի։ Եվ դրա այսպես կոչված հիմնավորումն էլ կարող է այն լինել, նրա իրենց կողմի, հա, դե որ դե քանի դեռ մենք չունենք վերջնական ստորագրված որևէ փաստաթուղթ, խաղաղություն չկա, բայց ի՞նչ եք ուզում։ Բայց այդպես էլ ա լինում, և այլն, և այլն։ Կամ ունենք բազմաթիվ, հա, չկարգավորած խնդիրներ, հարցեր։ Սկսած Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հետ կապված, սահմանագծում, սահմանազատում, Հայաստանի Հանրապետության ռազմագերիների փոխանակման հարց, իրենք հիմա լարվել են նոր այս երկու հանցագործներով, ովքեր ըստեղության ռազմագերու կարգավիճակ չունեն, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածքում մարդ է սպանվել։ Փոխարենը նրանք գերեվարեցին երկու հայ զինծառայողի։ Այո, նրանք փոխարենը գերեվարեցին երկու հայ զինծառայողի Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսինքն այս լարումները շարունակվում են և շարունակվելու են, որովհետև կարգավորված չեն մեր հարաբերությունները։ Եվ ինչու չեն կարգավորված։ Բայց սրանք նաև խոսում են նրա մասին, որ կարծես այդ ցանկությունը չկա նաև կարգավորելու իրենց կողմից։ Գիտեք, եթե դուք նայեք ուժերի կողմից, ուժերի կողմից նայելով պետք է հստակ դիտակցել, օրինակ այդ առումով ի՞նչ է քննարկում Վաշինգտոնում, ի՞նչ փաստաթուղթ է քննարկում։ Անորոշությունները ձեռնտու են։ Ինչո՞վ, եթե անորոշ է, մեր սահմանները որտեղ են, հա, անորոշ է օրինակ։ Իրենք ասում են, թե քանի որ չեն կարել այդ այսպես կոչված դելիմիտացիան, դրա համար մենք հիմա այստեղ ենք կանգնել, օրինակ։ Երբ որ շատ է ճնշումը լինում, ասում են, դե երբ որ կլինի դելիմիտացիան, հա, կուղվենք, գծերը կուղենք։ Հա, եւ այս իմաստով գալով Վաշինգտոնյան բանակցություններին, այնտեղ բանակցություններում քննարկվում է խաղաղության պայմանագիրը, այն տեքստը, այն նախագիծը, որը արդեն երկար ժամանակ է մենք ունենք։ Մենք հիմա մտնում ենք ըստ էության 5-րդ փուլ խաղաղության պայմանագրի բանակցությունների 5-րդ փուլ, որտեղ հայկական կողմը պետք է ներկայացնի իր մոտեցումները 5-րդ փուլի վերաբերյալ, այսինքն որպեսզի ավելի հասկանալի լինի, 5 անգամ պայմանագրի նախագիծը ձեռքից ձեռքի անցնելով, կոմենտարիաներով, առաջարկություններով, մոտեցումներով անցել է կողմերից կողմին, հա, փոխանակվել է, մեկը փոխանակվել է, որ 5-րդ ռաունդը որ պետք է հնչեղ չնչի, այսինքն ինչա դա նշանակում, հա, 5-րդ անգամն է։ Եվ այս իմաստով ունենք որոշակի առաջընթաց Վաշինգտոնում մի քանի հարցերի վերաբերյալ, եւ բնականաբար ինչպես բազմից արդեն ասվել է, չունենք առանցքային հարցերում, հա, չունենք դեռևս որևէ վերջնական ձևավորված, որոշակիացված, բյուրեղացած որևէ ձևակերպում, բայց բանակցությունները ինչ է պետք անել, պետք է շարունակել, պետք է շարունակել աշխատել, միջազգային հանրության հետ աշխատել և փորձել շարժվել առաջ։ Պարոն Մարկյան, երբ ժամանակին Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարեց նրա մասին, որ
պետք է կամ միջազգային գործընկերները մեզ հորդորում են իջեցնել այսպես սպասումների բանը, հա, մեր պլանկան, այսպես ասած, նշաձողը եւ իրավունքներից բխեցնել կարգավիճակը, դրա վերջնարդյունքում մենք ունեցանք մի վիճակ, որ կարգավիճակի մասին դարբերջ չեն խոսում, այլ խոսում ենք իրավունքների մասին, ամեն դեպքում դրա իմաստն է ներ, որպեսզի ապահովի լայն միջազգային կոնսոլիդացիա Հայաստանի դիրքորոշումների շուրջ։ Ուր է այդ կոնսոլիդացիան? Նրանք խփում են Հայաստանի Հանրապետության տարածքում կառուցվող գործարանի, վիրավորվում են այլ երկրի քաղաքացիներ, որոնք այնտեղ աշխատում են, եւ մենք չենք լսում միջազգային այդ կոնսոլիդացիայի արձագանքը, որտեղ է այն։ Միթե մենք այսքան սխալվել ենք։ Նայեք, եթե դուք ուզում եք, որ ես կամ մենք միասին իրար հետ քննադատենք միջազգային հարությունը, բնականաբար մենք դա կարող ենք անել։ Չէ, ես ուզում եմ մեր վերլուծական կարողությունները մենք հասկանանք։ Եվ ես դա անում եմ ամեն օր, բայց ուզում եմ ասել հետեւյալը, որ այն ինչ որ վարչապետը առաջարկում է, դրա չուներ այլ այլ ընտրանք։ Այսինքն ինչ էր ասում, ասում էր, որ ժամանակին մեր նշաձողը եղել է անկախություն, չէ՞։ Կարգավիճակը, այո։ Հա, պետք է անկախություն լինի, Արցախը լինի անկախ պետություն, դա եղել մեր խոսույթը, որը կապահովի անվտանգությունը։ Բնականաբար կարող ենք դա քննարկել, թե ինչպես կապահովի այդ անկախությունը անվտանգությունը, եթե այդ անկախությունը լինի, հիպոթետիկ։ Բայց դա հիմա չեմ ուզում քննարկել։ Եվ ինչ էր ասում վարչապետը, որ պատերազմից հետո այն իրողությունները, որոնք որ փոխվել են, մենք պետք է գնանք այլ ճանապարհով, մի այնպիսի ճանապարհով, որ միջազգային ընկալում ունենանք, որտեղ անկախության մասով արդեն ակնհայտ է, որ այդ ընկալումը չկար, եւ պատերազմից հետո առավել եւս չկար։ Եվ գնացին միջազգային ընկալումը եղավ։ Գնացին այդ ճանապարհով։ Հիմա օրինակ, երբ որ մենք ասում ենք Արցախը պետք է լինի անկախ պետություն, դուք տեսել եք, որ որևէ այլ գերտերություն, Միսկի խմբի համանախագահություններ կամ այլ պետություններ, Միսկի խմբի պետություններ ասեին, որ այո, մենք էլ ենք գտնում, որ Արցախը պետք է լինի անկախ պետություն։ Չէ, նման հայտարարություն չկար, բայց այն ժամանակ բանակցություններում խոսվում էր դեֆակտո նրա մասին, որ Արցախը ուներ գոնե լղիմը, ուներ որոշակի սուբյեկտայնություն, ինքը առանձին էր դիտարկվում։ Հիմա էլ Արցախը ունի սուբյեկտայնություն։ Հիմա էլ ասում են Արցախի ներկայացիների հետ գնացեք բանակցություններ վարեք։ Բայց հիմա միջազգային հանրությունը ինչ ասում, ասում է Լեռնային Ղարաբաղի հայերի, այնտեղ ապրող հայերի իրավունքների եւ անվտանգության հարցը պետք է հասցեագրվի։ Բայց երբեք չի ասվել հրապարակային, որ Լեռնային Ղարաբաղի անկախությունը պետք է ճանաչի։ Այսինքն այս նարատիվը ստացել է միջազգային ընկալում եւ գոնե այդ մակարդակում, այդ հայտարարությունը։ Բայց պատկերացում չունեն ինչպես դա պետք է տեղի ունենա։ Հիմա, այսինքն պատկերացումը որնա, պետք է քայլ առ քայլ այդ պատկերացումը բյուրեղացվեր։ Եվ հիմա այդ մեծ հաշվով այդ գործընթացն է ընթանում, բայց դա արդեն Հայաստանի գործընթացը չի։ Հիմա ինչի ենք մենք ասում, որ պետք է Բաքվի եւ Ստեփանակերտի ներկայացիների միջև լինեն բանակցություններ։ Այ այդտեղ պետք է դա բյուրեղացվի։ Տեսեք, եթե Հայաստանը կանգնի եւ ասի, որ այ մենք պատկերացնում ենք, որ մեխանիզմը պետք է լինի այսպիսին, շարունակվելու է նույն պատմությունը, ինչ որ ունեցել ենք, որ դուք միջամտում եք մի process-ի, որը դա ձեր process-ը չի, այսինքն թե իրանք ուզում են անկախանան, իրենք պետք է այդտեղ են, թե իրենք իրավունքների խնդիր ունեն, իրենք պետք է ձևակերպեն դա։ Օրինակ դրա հետ կապված այսօր ռուսական ռիա նովոստին հղում անելով նաև Ռուսաստանի ԱԳՆ-ի իր աղբյուրներին եւ դիվանագիտական աղբյուրներին ասել է հետեւյալը, գրել է հետեւյալը. Վաշինգտոնի վերջնագրի տեսքով ստիպում է Լեռնային Ղարաբաղի ներկայացիներին հանդիպել երրորդ երկրում Ադրբեջանի ներկայացիչների հետ, իսկ մերժման դեպքում Բաքուն սպառնում է իրականացնել հակաաբեկչական կամ Վաշինգտոնից ասում են, որ Բաքուն կարող է իրականացնել հակաաբեկչական գործողություն։ Եվ Ռիանովսին սա Վաշինգտոնում նաև իր դիվանագիտական աղբյուրն է հաստատել։ Գիտեք, ես չեմ կարող մեկնաբանել որևէ նման սպրտված կիսաբամբասանք, բայց կարող եմ ասել հետևյալը, որ Ստեփանակերտի եւ Բաքվի ներկայացիչների միջև երրորդ երկրում հանդիպումը շատ կարեւոր է, եւ եթե դա լինի, դա շատ կարեւոր գործընթաց կլինի դեպի այն ճանապարհը, ինչի մասին մենք քիչ առաջ խոսում էինք, որտեղ դրան այլ ընտրանք չկա։ Տեսեք, իրենք հրավիրում էին Բաքու, Ադրբեջանը հրավիրում էր Բաքու։ Արցախյան կողմը հայտարարեց, որ պատրաստ են շարունակել բանակցությունները Իվանյանում կամ Խոջալիում։ Եվ որից հետո կանգի առել process-ը, եւ այդ process-ը տեղի էր ունենում ռուսական ըստեյության միջնորդության, որտեղ ռուսներն էին ներկա լինում Իվանյանում, հա։ Հիմա խաղապահների կենտրոնակայանում։ Հա, հիմա այդ դուրը մեկնաբանելով կամ այդ դուրը որևէ ձեւով հաշվի առնելով գալիս են հակաաբեկչական գործողություններին։ Դա նորություն է։ Ամբողջ Ադրբեջանի մամուլը, ամբողջ Ադրբեջանի փորձագիտական համայնքը
Եթե նայենք Ալիևի նաև որոշ ելույթներ, ձևակերպումներ, տողատակերը, կարող ենք տեսնել, որ դա կա եւ անդադար է սպառնալիքը կա, որ պաշտպանության բանակ չպետք է լինի, պետք է պաշտպանության բանակը զինաթափվի։ Նայեք նախկինում գոնե 2 ամիս առաջ, 3 ամիս առաջ ասում էր, որ Հայաստանի Հանրապետությունը իր զինված ուժերը պետք է դուրս բերի Արցախից, չի հանել Լեռնային Ղարաբաղի տարածքից։ 2 ամիս մեր աշխատանքի արդյունքում հիմա որևէ կերպ չեն կարողանում ասել, որ Հայաստանի Հանրապետություն իր զինված ուժերը, որտեղ արձանագրել են, որ Հայաստանի Հանրապետությունը զինված ուժեր չունի։ Հիմա ասում են, որ Լեռնային Ղարաբաղում կան զինված մարդիկ կամ զինված բանակ կամ զինված մարդկանց խումբ, տարբեր ձևերով ձևակերպում, որը անօրինական է, եւ նրանք պետք է զինաթափվեն։ Հիմա սա է գնում, եւ եթե չէ, մենք կանենք գործողություններ։ Այս նրա մասին են խոսում, որի վերաբերյալ բնականաբար մենք կոմունիկացնենք միջազգային հանրությանը, դա բաց է, շատ հրապարակային այդ process-ը, եւ հիմա կապված այս հայտարարության հետ, ես չգիտեմ, այդ նեգատիվ բանով ներկայացվում երրորդ երկրում հանդիպման հարցը, բայց դա այն է, ինչ որ մենք ուզում ենք, դրա նեգատիվը որն է։ Ընդհակառակը Ադրբեջանը չի ուզում իր տարածքից դուրս։ Իսկ Ռուսաստանը նաեւ որոշակի մտավախություններ ունի, որ այդ գործընթացը իր վերահսկողությունից դուրս կգա։ Շատ լավ, Մոսկվայում թող կազմակերպեն։ Ունի մտավախություն, թող Մոսկվայում կազմակերպեն, թող Սոչիում կազմակերպեն։ Խոսքը գնում է Բաքվից եւ Ստեփանակերտից դուրս հանդիպում կազմակերպելու մասին։ Հա, ամերիկացիք հաստատ Մոսկվայում չեն կազմակերպի։ Չէ, թե հիմա ռուսներն ասում են, բայց ոնց որ Վաշինգտոնին չի այդտեղ ակտիվ բան, նո, օքեյ, Մոսկվայում կազմակերպեք։ Կարող եք դուք կազմակերպեք։ Հասկանում եք, սпасել միշտ նույն միջնորդական մրցակցության մասին նաև կարող եմ խոսել։ Սпасել այդ միջնորդական մրցակցությունը եւ որևէ կողմի ակտիվությունը, ակտիվությունը խանդով նայելով ասել՝ «Վայ դա ուրեմն վատ է», բայց այդ ակտիվությունը եւ այդ ամբողջը գտնվել է նոյեմբերի 9-ից հետո ռուսական կողմի ձեռքերում։ Մոնոպոլ կարելի ասել։ Մոնոպոլ։ Հիմա անի։ Շատ լավ, տեսեք, երբ Ամուսարի հանքի վերաբերյալ որոշում էր կայացվում, այդ ժամանակ նաև հայտարարվում էր իշխանությունների կողմից, որ օտարերկրյան ներդրում է, արևմտյան ներդրում է, եւ սա նաև ինչ որ առումով, քանի որ ջերմուկը դարձել է սահմանային գոտի, ինչ որ առումով նաև ջերմուկի անվտանգությանն է ուղված։ Հիմա մոտավորապես նույն ձևի ամերիկյան ներդրում է, բանում, երասխում, հա, դրա մասին կան նաև հրապարակումներ, ում է պատկանում ամերիկայի քաղաքացի եւ այլ եւ այլ, հա, հիմնական ներդրողներից մեկը։ Բայց Ադրբեջանը թիրախավորում է կոնկրետ այդ արտադրական հզորությունը, որը կարող է ապագայում աշխատել։ Որտեղ է երաշխիքը, որ չի թիրախավորելու Ամուսարը, եւ արդյոք մեր այս գնահատականը եւս սխալ էր, որ քանի որ մենք վերում ենք ներդրում դրսից, չգիտեմ, տեղակայում ենք այդ հատվածներում սահմանային, սա կարող է ապահովել անվտանգություն, բայց սա էլ չի աշխատում։ Նայեք, ես ավելի մեծ կներկայացնեմ սա, որտեղ շատ տեղային է։ Հայաստանի Հանրապետությունում միջազգային հայտնի կորպորացիաներ արևմտյան մեծ ներդրումներ չեն արել անկախության տարիներից ի վեր, եւ մինչ օրս էլ դեռ մենք չունենք նման այնպես երևացող ցցուն օրինակներ։ Ու կան որոշակիները, բայց ոչ բոլոր ոլորտները։ Շատ փոքր են, կամ շատ ոչ հայտնի։ Եթե դուք հայամատերու լինեք Ադրբեջանի հետ, Հայաստանի Հանրապետությունը կամ Վրաստանի հետ, դուք կտեսնեք, թե ինչ մեծ ներդրումներ են արել արևմտյան ընկերությունները։ Այդ ներդրումները բերում է անվտանգություն տվյալ պետությանը միանշանակ, այո։ Մասնավորեցնել Ամուսարը կամ Երասխե հիմա էական չի։ Վանաձորում էլ այդ ներդրումը անեն, Հայաստանի անվտանգությանը օգուտ է։ Անպայման պարտադիր չէ, որ սահմանային լինի դա։ Բայց գալ նաև մյուս կողմից, որ այ եթե այդ գործարանը կառուցվածա մեր վրա չեն հարցակվի, դա էլ չի կարող միանշանակ հայտարություն լինել, որտեղ մեր վրա չեն հարցակվի այն ժամանակ, երբ որ մեր բանակը ամբողջությամբ վերականգնված կլինի, երբ որ թշնամինքը մտածի, որ հարցակման պարագայում մեծ զոհեր է տալու։ Մեր վրա չեն հարցակվի, եթե ընդհանուր լինի կոնսենսուս, քաղաքական կամ վերջնական խաղաղություն կնքելու եւ խաղաղ իրար հետ ապրելու հապնի հարևանության մեջ։ Մեր վրա չեն հարցակվի, երբ որ կոմունիկացիաները բացված կլինեն եւ այդ կոմունիկացիաներից երկու կողմը այնքան շահույթ կունենան, որ անիմաստ կլինի ավելի փոքր հարցերում վիճել եւ մեծ հարցերը զոհաբերել փոքր հարցերին՝ ֆինանսատնտեսական, էկոնոմիկ։
Կոմունիկացիաների հարցում էլ հիմա քննարկում է գնում, իհարկե Մոսկվայում հանդիպեցին վերջին անգամ, երեք օվերչուկներ Հայաստանում վարչապետի հետ հանդիպել, Ռուսաստանի փոխվարչապետը խոսում էին կոմունիկացիայի ապաշրջափակումից հետո սահմանային հսկողության հարցերի մասին, կարծես հայտարարվում է նրա մասին, որ ինչ-որ փոքրիկ դետալներ են տեխնիկական մնացել եւ ամեն անգամ կարծես մենք շատ մոտ ենք գտնվում գոնե այդ հարցի լուծման եւ դա չի լուծվում, ինչու է պայմանավորվում։ Երեք հայտնի սկզբունք կա, ասում է, կայդեր համաձայնեցած չէ ամեն ինչ, համաձայնեցված չէ ոչինչ։ Այսինքն անդադար ինչ-որ բաներ համաձայնեցվում են, բայց անդադար ինչ-որ բաներ մնում են չհամաձայնեցված։ Եվ քանի դեռ վերջնական ամբողջ պատկերը համաձայնեցված չէ, մենք չունենք։ Օրինակ ինչն է չհամաձայնեցված այստեղ, ինչ-ինչի համաձայնում հայտնի չէ։ Ես չեմ կարող որևէ նորություն ասել, քանայն որ փոխարչապետ Մեր Գրիգորյանը ասել է լրագրողների հետ իր բրիֆինգում, հետեւաբար այս մասով մենք նորություն չունենք։ Այսինքն այն որ ակտիվ գործընթաց կա կոմունիկացիաների մասով, եւ այստեղ ռուսական կողմն է շատ ակտիվ ներգրաված, դա բոլորս գիտենք, միանշանակ է, դա կա։ Ունենք վերջնական որևէ լուծում, չունենք դեռևս վերջնական որևէ լուծում։ Հենց ունենանք, բնականաբար դրա վերաբերյալ կլինի։ Եվ վերջին հարցը հայտարարեց։ Այն ժամանակ, երբ հայտարարեց Նիկոլ Փաշինյանը Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս ճանաչելու պատրաստականության մասին, սա իհարկե մեծ հիասթափություն, չգիտեմ, վրդովմունք առաջացրեց, հատկապես սոցցանցերում դա կարելի էր տեսնել։ Եվ դա բնական է, որովհետև գոնե վերջին 30 տարիների ընթացքում Լեռնային Ղարաբաղը, հակամարտությունը կամ ընդհանրապես Արցախը եղել է մեր քաղաքական ինքնության շատ կարևոր բաղկացուցիչը։ Հիմա դուք որպես իշխանության ներկայացուցիչ հասկանում եք, որ գործ ունեք այս պահին նման հայտարարություններով կամ այս գործընթացով ինքնության փոփոխության հետ։ Այսինքն մենք գնում ենք շատ ցավոտ ինչ-որ ճանապարհով, քաղաքական ինքնությունը փոխվում։ Եվ արդյոք այսպես ասած, կոպիտ ասած, մենք ենթարկվում ենք դենացիֆիկացիայի։ Եկ ես այդ ձեռք չի ձևակերպի մի առիթով պարլամենտական դեբատների ժամանակ նոյեմբերի 9-ից հետո այդ դաժան պատերազմի պարտությունից հետո ես հայտարել եմ, որ սա ուրիշ Հայաստան է եւ սա այն Հայաստանը չի, որը որ կար սեպտեմբերի 27-ին 2020 թվականին։ Եվ այդ իմաստով, որ դուք ասում եք ինքնության վրա ազդեցություն է ունենում, այո, ինքնության վրա ազդեցություն ունենում է։ Եվ այդ ինքնությունը ես կարծում եմ ձևավորվում է այն շատ ցավոտ ճանապարով։ Մենք միգուցե չպետք է այդ ցավոտ ճանապարով այդ ինքնությունը ձևավորեինք, ավելի խելացի լինեինք եւ այլ ճանապարներով ձևավորենք այդ ինքնությունը, բայց այս ինքնությունը հիմա ձևավորվում է այս ցավոտ ճանապարով եւ ես կասեի, որ մեր հնարավորություններն ու չափը մեր դերը այս տարածաշրջանում, հա, մեր պահվածքը, մեր ամեն ինչը վերանայող, բայց հողի վրա կանգնեցնող մի ինքնության մասին է խոսքը գնում։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, որ ելի եմ ասում, շատ վատ է, որ այս ճանապարհով ենք մենք գնում, որ այդ ձևով է այդ ինքնությունը ձևավորվում, որտեղ մինչև սեպտեմբերի 27-ը 20 թվականի մենք չենք ուզում տեսնել մեր խնդիրները։ Մենք դարձել ենք մի հասարակություն, որ չենք ուզում տեսնել մեր խնդիրները, թե մենք ինչ խնդիրներ ունենք։ Հիմա էլ միգուցե ծայրահեղության մեջ ենք, որովհետև հիմա էլ անդադար մենք խոսում ենք մեր խնդիրներից։ Լուծումներ դուրս է գալիս եւ դուրս է գալիս, որ մենք շատ խնդիրներով լի, այսպես խնդրատիկ մի ժողովուրդ, որովհետև որոշումներ չեն կայացվում, լուծումներ չկան։ Դե որոշումներ կայացվում են, բայց որոշումները կայացվում են դանդաղ, դժվար, որովհետև այդ խնդիրները անդադար քննարկվում է ժողովրդի հետ, նոր այդ որոշումն էս հանգում։ Հիմա նայեք, մի ամբողջ process է գնացել, մինչև վարչապետը հայտարարել է, որ պատրաստ է ճանաչի։ Դուք պատկերացնու՞մ եք Հայաստանի ղեկավար, որը կարող է նման հայտարարություն անել մինչև այս դեպքերը։ Կարող է որևէ մեկը նման հայտարարություն անել։ Բայց բանակցային գործընթացի ժամանակ հողարել են։ Բանակցային գործընթացի ժամանակ լրիվ այլ գծի մեջ են եղել։ Խոսքը հիմա հրապարակային ժողովրդի հետ ունեցած խոսակցության մասին։ Հիմա այս իմաստով սա լավ ինքնություն է, որ ձևավորվում է։ Ես կարծում եմ, այո, եթե ինքնությունը ձևավորվում է, այո, լավ ինքնություն է։ Այսինքն, եթե ես չեմ կարող առանց Արցախի ինքնություն, առանց Արցախի մասին չի խոսքը գնում, չափը ճանաչելու մասին է խոսքը գնում։ Ինչ որ մեկն է կարող արցնի ասի, առանց Ղարսի ինքնություն ենք ձևավորում, չէ՞ կամաչում։ Այն մյուսն ասի, առանց Անի եք այս ինքնությունը ձևավորում։ Ղարսը հայկական հարցի մի մաս է, չշոշափելի, մեզնից հեռու, մեր սահմանից այն կողմ։ Այո։ Արցախը 30 տարի եղել է կպած, կարծես Հայաստանի մարզի կարգավիճակով։ Հիմա այդ նույն ինքնության մեջ ինքը չի լինում։ Այո, Արցախի վերաբերյալ երկու խոսույթ ենք ունեցել եւ երկուսն էլ իրարամերժ։
Մի խոսքի թե եղել է որ Արցախը անկախ պետություն է եւ վերջ։ Մյուս խոսքի թե եղել է, իհարկե, սասնացրել բան, որ Արցախը մարզա է, այնտեղ կա մարզպետ եւ այլն։ Երկու խոսքի թե իրար հետ բախվում էին։ Երկուսից ո՞րն է ճիշտ եղել։ Ոչ մեկը։ Ո՞րն է ճիշտ եղել երկուսից։ Այսինքն մենք ինչով ենք զբաղվում։ Արցախ ունեցել է դեֆակտո անկախ կարգավիճակը։ Դեֆակտո անկախ կարգավիճակը մեր ժողովրդին ո՞նց է մատուցվել։ Մատուցվել է այսպես, որ պատկասեք ինձ, մարդիկ դիմել են, նամակներ են գրել, զանգել են, որ բայց ո՞նց կարող են մտնել Արցախի ինքնիշխան տարածք զորքերը։ Բայց միջազգային հարությունը ինչի՞ չի դատապարտում։ Այսինքն այդ խոսույթի արդյունքում մարդ կասում զրվել է այդ կարծիքը։ Այսինքն եթե դու անդադար մարդուն ասես, որ դու կարող ես ամեն առավոտ բարձրացնել օրինակ 300 կիլոգրամանոց ծանրություն, բայց այդ մարդը 50 կիլոգրամ էլ չի կարող բարձրացնել։ Եմ մյուր պահը գալու է, որ պետք է այդ ծանրությունը դնեն իր առաջ, ասեն դե բարձրացրու։ Այդ մարդը մեծ շոկ է ապրել։ Հիմա ակնկալիքների մասին եկեք խոսենք։ Մենք ինչ ակնկալիքներ ենք ձևավորել այդ ամբողջ ընթացքում։ Հիմա էլ են սխալ ակնկալիքներն այդ ձևավորվում, եւ դրա արդյունքում հասարակությունը շոկի է ընթարկում։ Մենք ձևավորել ենք ակնկալիք, որ Ռուսաստանը որևէ կերպ թույլ չի տա պատերազմ, դրա մասին նաեւ հայտարարում էր Նիկոլ Փաշինյանը վարչապետ 2018-ից հետո։ Ես չեմ հիշում որ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Ռուսաստանը թույլ չի տա։ Ես կուղարկեմ այդ հայտարարությունը, կարող եք նայել։ Բայց հիմա պատերազմից հետո, երբ որ արևմուտքն է ակտիվանում, ձևավորվում է մյուս ակնկալիքները, որ արևմուտքը ճնշում է Ադրբեջանին, իզորու է, կարող է եւ անպայման կճնշի եւ մեկ զանգով կկանոնացնի, չէ՞։ Այո, ես կարծում եմ հիմա նույն ուրճացված ուրեմն ակնկալիքներ ձևավորվում է արևմուտքից։ Ուրեմն պետք է ինստիտուտ բան անենք, կանխարգելիչ ինչ որ խոսք էստեղ ասենք, որովհետեւ այն հիասթափությունը, որ հիմա կա ռուսական կողմի հետ կապված, ժողովրդի մոտ մարդկանց հետ խոսում ես, հա՞։ Այդ նույն հիասթափությունը կարող է լինել արևմուտքի նկատմամբ, որովհետև այն ձևավորված ակնկալիքները, որ ձևավորվել են, դրանք ձևավորվել են անհենք շատ դեպքերում հիմնավոր, օրինակ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վերաբերյալ հիմնավոր ակնկալիքներ են ձևավորվել եւ իրավապայմանագրային հենք կա Լեռնային Ղարաբաղի մասով, անհենք են ձևավորվել այդ ակնկալիքները։ Ես հիշում եմ, երբ որ ԵԱՏՄ-ի անդամակցության վերաբերյալ դեբատներ է գնում եւ մենք դեմ էինք քվարկում, մեզ ասում էին նման բաներ էին մեզ ասում։ Այդ ակնկալիքը որ ձևավորում էին այդ օրը 13 թվականին, սխալ էին ձևավորում։ Հայաստանի մասով, այո, որտեղ պայմանագիր կա, որ եթե մեր սահմանը համարվում է ՀԱՊԿ-ի սահման, ՌԴ երկկողմ պայմանագիր, այդ մասով այո։ Հիմա կան կարեմուտքին։ Հիմա արեմուտքի այդ պայմանագիրը չկա, ոչ մի բան չկա։ Կա ջերմ հարաբերություններ եւ դիտորդներ միքան։ Արեմուտքը շահագրգիրա, որ խաղաղություն լինի բան։ Բայց մենք ես տեսնում եմ, որ ինչ որ մարդիկ, այո, ձևավորում են ակնկալիքներ, որ Կոսովոյի տարբերակով են մնալու, որ չգիտեմ։ Մեկը Կոսովոյով է գնում, մյուսը այլ կողմով։ Եվ այս ակնկալիքներն էլ կարող են մի օր հոդս ցնդել, փոշիանալ ուղակի, անեանալ։ Եվ դրա համար մենք պետքա, ոնց ասեմ, դառնանք շատ իրավիճակին համահունչ, չեմ ուզում այդ adekvat բառը օգտագործեմ, իրավիճակին համահունչ, այսօրվա փոփոխվող աշխարհին համահունչ։ Եվ միգուցե հենց դա էլ է ինքնությունն է, որի մասին դուք խոսում եք։ Շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ։ Սիվիլյան թաղավարում ես զրուցեցի Էդմոն Մարուկյանի հետ։ Առողջ երեք, կհանդիպենք։